Մեզ պարտիսներ, որբերս եմ մեկ կողում մերոց պարտաբանաց, եմ մի տանիրս մեզ իպոցություն, այլ պրկյաս մեզ իչար է, զիկոյ արկայություն և զորություն և պարտաբիճանս։ Լավ էր սովորում, բավականին պարտաճանաչեր, առաջադրանքները կատարում, չարաճճի տղա էր, և ճարպիկ տղա էր։ Գիտեմ, որ միշտ պատրաստական էր օգնելու մարդկանց, այդ փողոցում մի դեպք կներ Ռոբերտիկ ձեր կազմակերպիչ, մեծերի հետ խնդիր լիներ, Ռոբերտիկս մեկը մի բան ասեր, աշխատասեր, վերին աստիճանի աշխատասեր։ Երեք օրը գիշեր փնտրում էինք, բանը սպառվում ա, որ զինվորը, մեր զինվորը, կարա դուրս կա, մենակ, մոտ կիլոմետր կես ասնետիկունք, հա, մարդը բռնավի, ու ոչնչացնի իր հետ միասին, ոչնչացնի նաև վեց։ Մի օրը, այսինքն ես ինձ է պատմեցին, որ 5 ժամ կռիվա տվե, ո՞նց ա եղել, կմանրամասնեք ասենք, ինչից սկսվեց։ Դիրքի վրա, երբ որ հարցակում են, իրանք, մեկը երեքին ընդհանրապես առավելություն ունի հարցակվողը էլ երեխեք հապ ահում նիվայն որ արդեն տեսնում այլ տարբերակ չկա այն ինքն անձնակալի ինքը իր դիրքերի զգուսակալի մաղվում ամարդ էլ ու ավակելով դրանց իր շուրջ բոլորը պայթեցնում հետ էր պատճառով նռնակով պայթեցնում հետ էր պատճառով որ իրան բավականին երկար ժամանակ էր փնտրում էին դիրքերը ու չէին գտնում